2020 թվականի Արցախում ծավալված ռազմական գործողությունների արդյունքում մեծ թվով շրջաններ հանձնվեցին Ադրբեջանին։ Նաև դրանից հետո ստորագրվեց հայտնի փաստաթուղթը նոյեմբերին Եռակում, որով ևս լրացուցիչ մի քանի շրջաններ հանձնվեցին Ադրբեջանին։ Սակայն դրանից մեկ ամիս հետո, երբ թվում էր, թե կա հրադադարի հետ կապված փաստաթուղթ, Ադրբեջանի լրացուցիչ տարածքներ հանձնվեցին և մասնավորապես խոսքը վերաբերում է Կովսականի շրջանի և Սանասարի շրջանի այն հատվածներին, որոնք նոյեմբերի 9-ի փաստաթղթով գտնվում էին հայկական վերահսկողության ներքո։ Նույնը վերաբերում էր Հադրութի շրջանի 5 թաղեր, Խծաբերդ գյուղերին, Արակիս բարձունքներին, Տիզափայտ լեռանը և այլն։ Հետագայում ձեր ղեկավարը իր հարցազրույցներից մեկում նշեց, որ իհարկե դա չէր համապատասխանում նոյեմբերի 9-ի փաստաթղթին, սակայն եղել է բանավոր փոխհմբռնում, եղել է նաև պատերազմի վերսկսման վտանգ, ինչի արդյունքում այդ տարածքները փաստորեն բանավոր փոխհմբռնմամբ հանձնվել էին Ադրբեջանին։ Հիմա արդյոք պատերազմի վտանգի սպառնալիքի աճի պարագայում որոշակի ռիսկեր այսօր էլ դրսևորում են Հայաստանի Հանրապետության սահմանին, չի գործելու այդ վատ նախադեպը և պատերազմի սպառնալիքի անվան կամ հիմնավորման տակ նոր տարածքներ չեն հանձնվելու Ադրբեջանին։ Գիտեք, Ադրբեջանը իր հավակնությունների մասին վերջին շրջանում բավականին ակտիվ հայտարարում է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Աբրահամյան։ Նախ, ինչ վերաբերում է 5 թաղերին և Խծաբերդին և Տիզափայտին, դրանք չեն հանձնվել, դրանք ապօրինաբար նոյեմբերի 9-ի հայտարարության, Եռակողմ հայտարարության ակնհայտ խախտմամբ ադրբեջանական հարձակման արդյունքում գրավվել է։ Սա մեկ։ Ինչ վերաբերում է ձեր նշած հատվածներին, այսինքն Սյունիքին, Հարակից հատվածներին, դրա պատասխանը տրվել է մի քանի անգամ, այդ թվում վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից։ Մեր տրամաբանությունը եղել է հետևյալը, որ ընդհանրապես պետական սահմանը միջազգայինորեն ճանաչված, լայն գիծ չէ, լա որոշակի երաշխիք, որովհետև մի բան է, երբ ռազմական բախումներ են տեղի ունենում այն շրջանում, որում դուք նշում եք, Կովսականի շրջանում, մի բան է, երբ որ մեր զորքերը կանգնում են, այսպես ասենք, նախկին հայկական ԽՍՀ սահմաններին, դա եղել տրամաբանությունը։ Այժմ այդպիսի բան հնարավոր չէ, այն պարզ պատճառով, որ մենք կանգնած ենք, եթե խոսքը Հայաստանի Հանրապետության սահմանների մասին է, դա սահմանների, և դա այո որոշակի երաշխիքները ենթադրում, որովհետև դա ոչ միայն Հայաստանի Հանրապետության սահմանն է, այլ նաև Հավաքական Անվտանգության պայմանագրի կազմակերպության սահմանն է։ Ես գիտեմ, հիմա դուք նաև գուցե իմ վերջին ասածից նաև բխեցնեք, որ բայց դա չխանգարեց, որպիսի Սև լճի և Գեղարքունիքի հատվածներում տեղի ունենան հայտնի իրադարձությունները, և ես կհամաձայնեմ ձեզ հետ, և ես կասեմ, որ դա նշանակում է, որ մենք պիտի շարունակենք աշխատել մեր ՀԱՊ գործընկերների հետ, որպիսի ՀԱՊ գործիքակազմով նախատեսված միջոցառումները իրականացվեն, որովհետև դա միջազգային պարտավորություն է։ Շնորհակալություն։ Արձագանք։ Միացան։ Տեսեք, դուք ասում եք, որ մենք չենք հանձնել այդ հատվածները, հատկապես 5 թաղերի և Խծաբերդին է վերաբերում, ասում եք, որ Ադրբեջանն է եկել, ապօրինաբար զավթել և այլն և այլն։ Հիմա մենք տեսանք, որ մայիսի 12-ին ադրբեջանական զորքերը նույն ձևի ապօրինաբար, սակայն ստացվում է Հայաստանի իշխանության թողտվությամբ, անարգել մուտք գործեցին Սյունիքի, Եղարքունիքի մոտ 100-110 կիլոմետրանոց հատվածի տարբեր տեղամասեր, պաշտոնական տեղեկատվությամբ, մինչև 3.5 կիլոմետր խորությամբ, այս պահին այդ տարածքները գտնվում են բռնազավթման կարգավիճակով, և առ այս պահը
դրա կարգավորման եւ Հայաստանի Հանրապետության վերահսկողության տակ վերելու ուղղությամբ պատշաճ միջոցառումը չի իրականացվել։ Տեսեք, ձեր ասած հիմնավորմամբ ցանկացած պահի Ադրբեջանը կարող է մտնել եւ զավթել Հայաստանի Հանրապետության տարբեր հատվածներ, դուք հետագայում դա կհիմնավորեք նրանով, որ դուք չեք ցանկանում թույլ տալ, բայց Ադրբեջանը ապօրինի բռնազավթվեց։ Այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացին չպետք է ունենա անվտանգության զգացում, չպետք է ունենա անվտանգության երաշխիքներ առ այն, որ հետագայում Ադրբեջանի լկտիության, սանձարձակության կամ հետագայում իջ զինուժի կարողությունը մեծացման պարագայում կհավակնի այն տարածքներին, որի մասին այսօր էլ հայտարարում եմ։ Շնորհակալ եմ, պարոն Աբրահամյան։ Ոչ, Ադրբեջանը չի կարող ցանկացած պահի մտնել Հայաստանի տարածք, և դա ապացուցվել է, և իմ արդեն մեկ շաբաթ է անցել, մեկ շաբաթ առաջ Երկունիքի մարզում տեղի ունեցածով, երբ որ մեր զինված ուժերը փայլուն կերպով դիմակայեցին հարձակմանը։ Ինչ վերաբերում է Սև լճի և Երկունիքի և մյուս հատվածների, ադրբեջանական զորամիավորումները այնտեղ գտնվում են ապօրինի և պիտի այնտեղից դուրս գան։ Մեր վերլուծությունն այն է, որ այս քայլով Ադրբեջանը փորձում է պայթեցնել տարածաշրջանային կայունությունը կամ կիսակայունությունը և չկատարել նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ նախատեսված տարածաշրջանային կոմունիկացիաների ապահովշրջափակման կետը։ Եվ մենք փորձում ենք քաղաքական դիվանագիտական ճանապարհով փորձել լուծել հարցը, և մեր միջազգային գործընկերները, այդ թվում Ռուսաստանի Դաշնությունը, կիսում են մեր դիրքորոշումը, կիսում են նաև մեր դիրքորոշումը սահմանային կոնկրետ կետերի վերաբերյալ, և մենք գնալու ենք առաջ այս ուղղությամբ։